Բարի ողջույն իմ թանկագին հեռուստադիտող սիրելիներս, ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ ձյան կապակցությամբ, այո, տեղած առաջին ձյունը եւ իհարկե մեր հոգին, մեր առօրյան կլցնի մեկ ուրիշ շնչով, այնպես որ սիրելիներս այսօր նախաճաշը պարտադիր է, այս եղանակը հենց հուշում է նախաճաշի եւ մեկ գավաթ տաք թեյի մասին, երեխաներին տաք շոկոլադ կամ տաք կաթ պատրաստեք, թող նրանք հենց այդպես առավոտը սկսեն։ Սիրելիներս, եւս մեկ անգամ ողջունելով ուզում եմ ներկայացնեմ եւս մեկ տոնական աղցան այսօր, եկեք միասին էլի պատրաստենք շատ հեշտ տարբերակ, բոլորիս ծանոթ տարբերակ աղցանի տեսակ, որը մշտապես մենք պատրաստում ենք։ Միայն մատուցման տարբերակը կլինի մի փոքր գուցե տարօրինակ, բայց նաև շատ գեղեցիկ եւ հետաքրքիր։ Ինչ է մեզ պետք այս աղցանը պատրաստելու համար, այսօր որոշել եմ պատրաստենք բազուկով, նռով, թթվասերով եւ իհարկե ընկույզով աղցան։ Բոլորս այդ աղցանը շատ սիրում ենք եւ մշտապես պատրաստում ենք։ Ուրեմն մեզ պետք է բազուկ, որը արդեն նախապես խաշված է, ես այստեղ ունեմ նռան հատիկներ եւ նուռը դեռ կարելի է մաքրել եւ շատ առատորեն օգտագործել աղցանի մեջ, ունենք թթվասեր եւ ընկույզ ենք օգտագործելու, իսկ ամենավերջում ահա տեսնում եք, այստեղ ամանի մեջ պատրաստի դոնդող ունեմ, ավելացնելու ենք այս հրաշքի վրա դոնդող, այնպես որ պետք է մնաք մեզ հետ, որպեսզի տեսնեք ավարտը ինչպիսին է լինելու։ Սիրելիներս, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ եւ խոսքս փոխանցում գործընկերներիս։ Դե ինչ եւս մեկ անգամ բարի առավոտ շատ սիրելի հեռուստադիտողներ, ժողովուրդ ջան, հուսով եմ արդեն նախաճաշը վայելել եք եւ հիմա ըմբում եք մեկ գավաթ տաք սուրճ, բայց մենք գործ ունենք անելու, աղցան ենք այսօր պատրաստում, աղցանը բաղկացած է բազուկից, նռան հատիկներից, թթվասերից, ընկույզից եւ ամենավերջում դոնդող ենք ավելացնելու այս ամենի վրա։ Այսինքն աղցանը շատ պրակտիկ, շատ ծանոթ բոլորիդ աղցան է, մենք բոլորս շատ պատրաստում ենք այս աղցանը, պարզապես այստեղ հավելումը լինելու է վերջին մատուցման տարբերակ, այսինքն դոնդողը։ Եվ հիմա գնացինք առաջ, ես մինչ այս պահը ոչ մի բան չեմ արել, որպեսզի միասին աշխատենք։ Մենք պետք է բազուկով անցկացնենք, քերիչով անցկացնենք բազուկը եւ ընդհանրապես կարող ենք այսօր օրը հենց այսպես էլ այս աղցանով սկսել եւ իհարկե տոնական սեղանին էլ անպայման ունենալ։ Գիտեք, բազուկի մասին երևի խոսելն ավելորդ է, թե որքան այն կարևոր մթերք է մեր օրգանիզմի համար, նույն աղեստամոքսային տրակտի համար է շատ կարևոր, արյան փոխանակության համար է շատ կարևոր, նյութափոխանակության համար է շատ կարևոր, շատ բազում ուրեմն օգտակարություն ունի բազուկը, որը անհրաժեշտ է մեր օրգանիզմին։ Խորհուրդ եմ տալիս անպայման հատկապես ձմռան շրջանում շատ օգտագործել բազուկ։ Բազուկից աղցաններ պատրաստելու տարբերակները շատ են, կարող եք համադրել մրգերով նաև բազուկը, եթե հիշում եք, մենք անգամ միասին պատրաստել ենք, կարծում եմ մի քանի օր առաջ էր, պատրաստեցի բազուկով աղցան, որի մեջ ներառեցինք նարինջ, մանդարին, նռան հատիկներ, վերջում ցողեցինք նռան օշարակով, վրան ավելացնելով պանիր, շատ իմիջ այլոց շատ ճոխ աղցաններ կա բազուկով, նույն կարմիր լոբով բազուկով, կանաչիներով, լոլիկով, ընկույզով, էլի նռան հատիկներով այն համեղ աղցանը, որը շատ գեղեցիկ զարդ կարող է լինել ամանորի սեղանին։ Մի խոսքով տարբերակներ շատ կան, պետք է գտնել ամենասիրելի եւ մշտապես փորձել այն պատրաստել։ Ահա, ինձ մնաց միայն այս երկու կտորը ուրեմն մանրացնել, սիրելիներս, եթե հիշում եք, ես ձեզ ասել եմ, հուշում եմ արել, որ պետք է բազուկը եփել ուրեմն միկրոալիքային վառարանում, ինչու, որովհետև ավելի լավ է պահպանվում բոլոր վիտամինները եւ համային այդ գեղեցիկ բաղադրությունը մնում է հենց բազուկի մեջ։ Երբ մենք ջրով ենք խաշում,
այդ բոլոր վիտամինները, օգտակար նյութերը դուրս են գալիս հյութի մեջ եւ մենք բազուկը ուտելիս մի տեսակ այն համը, որ պետք է, չենք ստանում։ Այ այսպես, մնաց մի կտոր։ Ադրինե, Ջան։ Ես պիտի ասեմ, որ ես բազուկ շատ եմ սիրում եւ հատկապես սիրում եմ նաեւ բազուկով, որ այսպես խոշոր կտորներով, թխեմալիով սա աղցան են պատրաստում, թթվաշ շատ համեղ է ստացվում։ Ընդհանրապես դա ինչը կապված է բազուկի հետ, ես իհարկե շատ եմ սիրում, որովհետեւ գիտեմ ինչքան մեծ է օգտակարությունը։ Այո, ես բավականին խոսեցի այդ մասին, նաև ընթացիկ մի քանի աղցանի բաղադրատոմսել հուշեցի, հասցրեցի միանգամից, այո, և սա, իհարկե սա ամենապրակտիկ, ամենահաճախակի պատրաստվող տարբերակն է, միայն այստեղ տարօրինակը մեր պարագայում լինելու է դոնդողը, որը էլի շատ օգտակար մթերք է մեր ոսկորների համար, դոնդողը ժողովուրդ ջան, հատկապես մեծահասակներ, դոնդող շատ կերեք, ամբողջովին ապահովում է ոսկրերի ամրությունը։ Մենք ունենք մեր հայկական տարբերակը դոնդողի, խաշը։ Խաշը, այո։ Ավանդական խաշը, որը այս օրերին բավականին այսպես տարածված, ընդունված եւ հետաքրքիր պրոցես է համարվում եւ ընկերների առիթ ընկերներին եւս մեկ անգամ հավաքվելու եւ միասին լավ ժամանակ անցկացնելու։ Տարի ճանապարհելու, ինչպես օրինակ մենք արեցինք մեր ընկերների հետ միասին, որը կարծում եմ բավականին հետաքրքիր է։ Այո, եւ ձմռան շրջան է, խաշը ասես թե պարտադիր պայման պետք է լինի ճաշացանկում, երբեմն անդրադառնալ խաշի արարողությանը, սա շատ այո, էլի կարևոր բան է։ Ահա, ես ընկույզն եմ փորձում մանրացնել, սիրելիներս, փորձենք ընկույզը մանրացնել, որպեսզի ընթացիկ օգտագործենք, ուրեմն պատրաստման եղանակը իմի բերելու այդ պահը մենք հեռուստադիտողի հետ կհասկանանք։ Մենք դեռ ունենք ժամանակ, այսօր եթերի ընթացքում անդրադառնալու այս ամենին, հիմա պարզապես պիտի ունենք կարճ դադար, Ադրինե, հետո արդեն վերադառնանք, այո, եւ դուք ասես թե ինչից հետո պիտի արվի, այսպես խառնվի իրար եւ մատուցի։ Շատ լավ։ Հիմա կարճ դադար ու հետո վերադառնում ենք տաղավար։ Սիրելիներս, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ եւ լավ տրամադրություն եմ մաղթում եւ իհարկե միասին շարունակում ենք մեր օրվա բաղադրատոմսի պատրաստումը։ Մենք հասցրեցինք բազուկը քերիչով անցկացնել, հիմա պետք է մի փոքր աղավելացնենք այստեղ ըստ ճաշակի։ Այստեղ կարող եք նաեւ սև պղպեղ ավելացնել, սակայն ես դա չեմ անի։ Բայց ձեր ցանկությամբ համեմունքը արդեն դուք ընտրեք, թե ինչ կուզեք այստեղ ավելացնել։ Խառնենք եւ լցնենք արդեն համապատասխան տարայի մեջ, ամանի մեջ կամ այն մատուցման գեղեցիկ ամանի մեջ, ինչով կցանկանաք այս աղցանը մատուցել։ Ես ընտրել եմ այսպիսի մեր հին ավանդական վազաներից եւ հիմա հենց սրա մեջ էլ պետք է դասավորենք մեր աղցանը։ Առաջին շերտը բազուկ ենք լցնում։ Վրան նուռ ենք ավելացնում, նուռը թող առատ լինի, թող շատ լինի, հիմա թթվասեր ենք ավելացնում, ժողովուրդ ջան չեմ տարածելու թթվասերը, պարզապես այսպիսի հենց կտորներով էլ դնելու եմ այս աղցանի վրա, ահա այսպես, և իհարկե ավելացնում ենք մանրացված ընկույզը, թող ընկույզն էլ առատ լինի, նորից մեկ շերտ, ահա այսպես, էլի առատորեն լցնում ենք, ավելացնում էլի նուռ, ավելացնում թթվասեր, և ընկույզի փշրանք։ Ու այսպես շարունակ, հաջորդ շերտը եւս այսպես կանենք, բայց չմոռանանք, որ ամենավերջում մատուցելու ենք այն դոնդողով։ Դոնդողը կտրատելու ենք
եւ լցնենք մեր այս հրաշքի վրա։ Սա ամբողջությամբ վիտամինային փունջ է, որը խորհուրդ եմ տալիս անպայման պատրաստեք եւ վայելեք։ Եվ օրվա ընթացքում, այս օրերի ընթացքում եւ իհարկե տոնական սեղանին թող լինի ձեր սեղանի զարդը։ Դե ինչ սիրելիներս, ամփոփումը ավարտը վերջում կտեսնեք թե ինչպիսին է։ Ես այս պահին խոսքս փոխանցեմ գործընկերներից, հետո իհարկե ամփոփումը կտեսնենք։ Դե ինչ սիրելիներս, արդեն պետք է մատուցենք մեր օրվա աղցանը, որը շատ համեղ է, վիտամիններով հարուստ։ Մեզ միայն մնացել է ավելացնենք վերջին դետալները։ Հիշում եք, ես ասացի, որ այս շքեղ, այս համեղ աղցանը պետք է մատուցենք դոնդողով։ Դոնդողը նախապես էի պատրաստել, այստեղ ունենք դոնդողի փոշի, 1 բաժակ եռացրած ջուր եւ 1 բաժակ սառը ջուր։ Ապա թողել եմ սառնարանում է մնացել երկար ժամանակ եւ ունենք այս համեղ եւ շատ օգտակար ուրեմն սնունդը։ Հիմա պետք է այսպիսի կտորներով կտրատենք եւ ավելացնենք մեր այս շքեղության վրա, ապա մի տեսեք որքան գեղեցիկ է եւ ճոխ։ Հաստատ տոնական սեղանին կարծում եմ տեղին կլինի։ Ահա, եկեք լցնենք այսպես գեղեցիկ մեր աղցանի վրա։ Ճոխությունը փորձենք ապահովել եւ բնականաբար վայելենք։ Իմիջիայլոց ես հենց ընտրել եմ նռան համով դոնդող, որպեսզի համահունչ լինի եւ գույնի առումով եւ համի առումով այս աղցանը դառնա ամբողջական։ Ահա, այս մի քանի կտորն էլ դնում ենք վրան։ Այս բյուրեղյա կտորները կապահովեն շքեղություն, այսպես։ Եվ իհարկե վրան կավելացնեմ նաև նռան հատիկներ, որ վերջնական ճոխությունը իհարկե ապահովենք, այսպես։ Ահա այսքանը սիրելիներս, պատրաստ է եւս մեկ տոնական աղցան, խորհուրդ եմ տալիս դուք էլ պատրաստեք եւ վայելեք եւ իմացեք, որ ես ձեզ շատ եմ սիրում, կհանդիպենք։